Առաջին եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Գերմանիայի արտաքին հետախուզության ծառայության նախագահ Բրունո Կալդին, քննարկվել են Հայաստանի և Գերմանիայի միջև ոլորտային գործակցության հարցեր։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների շուրջ, անդրադարձ է կատարվել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Նիկոլ Փաշինյանը մամուլի ասուլիսում անդրադարձել է Ադրբեջանի հետ բանակցային գործընթացին։ Հստակ չէ, որ չեն կարող վստահաբար պնդել, որ Ադրբեջանը հրաժարվում է այդ երեք սկզբունքների հիման վրա խաղության պայմանագիր կնքել, բայց նաև չեն կարող վստահ ասել, որ Ադրբեջանը վերահաստատում է իր հավատարմությունը այդ երեք սկզբունքներին և անհրաժեշտություն կա բանակցությունների ընթացքում այս հարցերը և նրբությունները պարզաբանել և ինչպես տեսակ, ինչպես գիտեք, նաև առաջիկայում այդպիսի քննարկում գոնե քարտեզների և սահմանների մասով նախատեսված է, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 30-ին սահմանագծման հանձնաժողովների աշխատան ֆորմատով և այդ քննարկումներից նաև մենք հետևություններ կանենք և եթե այլ բանակցություններ լինեն, այլ բանակցություններից մենք հետևություններ կանենք, թե արդյոք Ադրբեջանը պատրաստ է այդ սկզբունքների հիման վրա գնալ խաղության, թե Ադրբեջանը հրաժարվում է այդ սկզբունքներից։ Փաստն այն է, որ մինչև այսօր մենք նման վստահություն չունենք ոչ մի կողմում, չնայած Ադրբեջանի կողմից հնչել է հայտարարություն, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց այստեղ կոնկրետություններ են պետք, թե ինչ նկատի ունենք Հայաստանի տարածքային, ինչ նկատի ունեն իրենք Հայաստանի տարածքային ամբողջականություն ասելով և այս հարցերի պարզաբանումը առաջիկա բանակցային գործընթացների հիմնական խնդիրն է, որը մենք պետք է փորձենք լուծել։ Փաշինյանն ընդգծել է, թե Հայաստանի առաջնային խաղաքարտը ժողովրդավարությունն է, օրենքի գերակայությունը, խոսքի ազատությունը և մարդկանց իրավունքների պաշտպանությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամենակարևոր պահանջը արդարությունն է, որպեսզի երկրում լինի արդարություն։ Եվ պիտի նաև խոստովանեմ, որ կա այդպիսի ըմբռնում, որ արդարություն ասելով կամ ավելի ճիշտ մի շարք կոնկրետ քրեական կամ ոչ քրեական գործեր մարդիկ ընկալում են ինդիկատոր կամ չգիտեմ, ընդ որում ես չէի ուզենա հիմա անձերի անդրադառնալ, որովհետև բայց մի մարդկանց մի խմբի համար այդ ինդիկատորը, այսինքն ցուցիչը, այս խումբ մարդիկ են մեկ ուրիշ խմբի համար, քաղաքացիների համար, այլ խումբ մարդիկ, որովհետև եթե այդ մարդիկ ազատության մեջ են, ուրեմն Հայաստանում արդարություն չկա, այ երբ որ այդ մարդիկ չլինեն, ազատության մեջ Հայաստանում կլինի արդարություն։ Բայց ես ուզում եմ հարցը բաժանել երկու մասի։ Առաջինը ընդհանրապես արդարության առանձնահատուկ կարևորությունը մեր ժողովրդի և մեր հանրության համար և գիտեք, հեղափոխությունից հետո այո, այդ մթնոլորտն էլ կար, այդ հնարավորություններ կար, որ մենք հրապարակում հավաքված ժողովրդով իրար հետ գնայինք և տեղում իրագործեինք մեր պատկերացրած կամ ժողովրդի պատկերացրած արդարությունը և արդարադատությունը։ Դա գուցե կլիներ սրտի հովանք, բայց կարծում եմ, որ մենք այսօր այդ պարագայում շատ ավելի մեծ պրոբլեմներ կունենայինք և երկրում պետական ինստիտուտների ջախջախված լինելու փաստի առաջ կկանգնեինք։ Ես միշտ էլ այդ օրակարգը ընդունել եմ և այսօր էլ ընդունում եմ իմ պարտավորություն այդ թվում անձնական, որ երկրում պետք է լինի արդարություն։ Բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ, որ արդարություն ինքը պետք է լինի ինստիտուցիոնալ։ Նիկոլ Փաշինյանը նաև պատասխանել է Ռուսաստանից գնված, բայց այդպես էլ չստացած սպառազինության մասին հարցին։
Պիտի ասեմ, որ վերաբերվում էր վճարումների դիմաց սպառազինություն եւ տեխնիկա չմատակարարելուն։ Իհարկե նման խնդիրներ կան եւ նաեւ պիտի տեղեկացնեմ, որ տեղի են ունենում քննարկումներ, թե ինչ մեխանիզմներով այդ խնդիրը լուծել։ Օրինակ տարբերակներից մեկը կարող է լինել վճարված գումարների չափով, օրինակ Ռուսաստանի Դաշնությանը Հայաստանի Հանրապետության ունեցած պարտքից նվազեցումը, որը տարբերակներից մեկն է, միակ տարբերակը չէ, բայց այստեղ էլ գիտեք, որ Ռուսաստանը ինքը սպառազինությունների կարիք ունի եւ մենք այստեղ էլ տրամադրված ենք աշխատանքային եւ այդ քննարկումները հույս ունեմ կբերի կոնկրետ արդյունքներ։ Վարչապետն ասել է, թե ՀԱՊԿ-ի անդամ լինելով չենք կարողանում ՀԱՊԿ-ից մեզ անհրաժեշտ քաղաքական աջակցությունը եւ սպառազինությունը ստանալ, մյուս կողմից այլ տեղերից աջակցություն ստանալու եւ համագործակցելու համար ՀԱՊԿ-ի անդամ լինելը անհաղթահարելի արգելք է։ Մենք պետք է մեր շահելից ելնող որոշումներ կայացնենք, ասել է Վարչապետը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլի Սմարագոսին, քննարկվել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության ընդգրկուն եւ հավաքնոտ օրակարգի մի շարք հարցեր։ Գոհունակությամբ նշվել է բոլոր կողմերի, այդ թվում Եվրամիության անդամ երկրների կողմից ակտիվ ներգրավվածության եւ տարբեր ուղղություններով փոխգործակցության խորացման ուղղությամբ թիրախային գործուն քայլեր իրականացնելու պատրաստակամությունը։ Այսօր համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի ստորագրման տարեդարձն է, այն ստորագրվել է 2017 թվականի նոյեմբերի 24-ին։ Ըստ Հայաստանում Եվրամիության դեսպանության, համաձայնագիրը նոր դուռ է բացել դեպի համագործակցության նոր դարաշրջան, խթանելով Հայաստանի տնտեսական զարգացումը եւ ամրապնդելով Հայաստանի եւ Եվրամիության միջև կապերը։ Արցախի վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը մասնակցել է 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի նիստին, որն ընթացել է փակ ձևաչափով։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հայտնել է, թե Շահրամանյանը մաքսիմալ անկեղծ ու պատրաստ է եղել քննիչ նիստին, բազմաթիվ կարևոր հարցերի պատասխաններ են ստացել։ Այ հիմա շատ լավ հասկացա պարոն Արտիկ Մինասյան ինչի չեր ուզում, որպեսի այս իրողությունը դառնար իրողություն։ Այսինքն որ Շահրամանյանը գրք քնիչ հանձնաժողով շապատներ շարունակ խոսում էին մի բանի մասին, որ քնիչ հանձնաժողովի ժամկետը չկա, կա, ոչ թե խոսում էին քնիչ հանձնաժողովի որակյալ զեկույց ունենալու մասին, որի պարտադրանքը կանոնական օրենքով գաղափարի մեջ է դրված։ Այսինքն ցնցող հայտարարությունները արել է Շահրամանյանը։ Մենք ինձ համար բացահայտվել են իրողություններ, որը մեկ այլ հարթակում երբեք նման տեղեկատվություն որևէ մեկը իրավասու չէր ստանալու։ Եվ հիմա կարող ենք ասել, որ պաշտպանության ապտանգության քնիչ հանձնաժողովը ողջտված է նաև սամանդրական լիազորություններով, ինքը ճիշտ որոշում է, որը հնարավորություն է տալիս նաև նման կարգի հարթակը օգտագործել քաղաքական որոշակի իրողություններ, որոնք տեսանելի չեն լինի, հասնել այդ իրողությունները արժանագրելու։ Բայց ինքը ժամանակի ընթացքում ռազմահերոս։ Մենք խոսել ենք նախարարության ղեկավարներ, այդ կառույցներ ղեկավարում, այսինքն այդ ինչ իսկապես առանցքային հարցերի պատասխաններ եք տվել, որոնք դուք այդքան կարևորում եք։ Եվ նշել եք, որ պետական դավաճանության հետ կապված եք նրան պատրաստում հարցեր տալ, դիվերսանտների հետ կապված տվել։ Բոլոր հարցերը տրվել են։ Բոլոր մի մոռացեք, որ այո։ Ինչ արմավալ Քոչարյան, օրինակ պատերազմի հետ պատերազմյան շրջանում։ Հետ պատերազմյան իրողությունների, որովհետև 44-օրյա պատերազմը միայն պատերազմի այդ հատվածը չի, պատերազմից հետո կան իրողություններ, որոնք առնչվում են 44-օրյա պատերազմին, նաև այն իրողություններին, որին մենք ականատես եղանք, նաև Արցախի հայաթափման ժամանակ։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանը հայտնել է, թե Երևանը կդիտարկի ՀԱՊԿ կանոնադրական մարմինների նստաշրջանի արդյունքներով ընդունված փաստաթղթերը եւ հաշվի առնելով առկա ընթացակարգերը դրանց Հայաստանի կողմից միանալու հարցը։ Երեկ Մինսկում կայացած հավաքից հետո հայտարարվել է, թե ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը մեկնելու է Երևան ընդունված որոշումները հայ գործընկերներին փոխանցելու համար։
Բելարուսի անվտանգության խորհրդի պետքարտուղարը հայտնել է, թե Հայաստանը չի արգելափակել Հապգագատնաժողովի ոչ մի որոշում։ Նրա խոսքով Բելարուսի եւ Հայաստանի արտգործնախարարությունները համաձայնեցրել են բոլոր որոշումները, հայտարարությունները։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը ափսոսանք է հայտնել, որ հայկական կողմը ներկա չի եղել Հապգագատնաժողովին, նշելով, որ կազմակերպությունը շարունակում է գործունեությունը։ Что, ну вообще никого нет, не только премьера, не министра, вообще никакого представителя. Это как мы можем расценить? Мы можем выразить сожаление в этой связи. ОДКБ продолжает свою работу. Безусловно, вот этот армянский фактор, так называемый, он наверняка будет на повестке дня обсуждения наших лидеров сегодня. Ну, наверное, в узком составе, конечно же. Они обменяются мнениями и... конечно, подумают, как с этим быть дальше. Потому что, конечно, ОДКБ заинтересовано в том, чтобы Армения продолжала свое участие. Мы надеемся, что Армения не меняет векторы своей внешней политики. Армения остается нашим союзником, нашим партнером стратегическим и в двустороннем плане, и в плане взаимодействия в многосторонних форматах. Будем дальше с ними разговаривать. Պուտինի օգնական Յուրի Ուշակովն էլ ակնկալում է, որ Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերին Սանկտպետերբուրգում կմասնակցի անկախ պետությունների համագործակցության եւ Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովներին։ Հարցին, թե արդյոք Ռուսաստանի նախագահը կգնա Հայաստան, Ուշակովը պատասխանել է. «Ինչ որ մի օր»։ Հայաստանն Ադրբեջանի դեմ միջպետական գանգատ է նախապատրաստում Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Լեռնային Ղարաբաղի գույքային իրավունքի վերականգնման հարցով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Ադրբեջանում ապօրինաբար պահվող բոլոր քաղբանտարկյալները, ռազմագերիները եւ պատանդները պետք է անհապաղ ազատ արձակվեն միջազգային իրավունքի համաձայն ճշմարտության եւ արդարադատության կենտրոնի զեկույցի համաձայն 2020 թվականից ի վեր նաեւ անհայտ թվով հայ խաղաղ բնակիչներ են գերեվարվել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում եւ նրա շրջակայքում նաեւ Հայաստանի սահմաններում։ Ինչ վերաբերում է ռազմագերիներին, ապա ըստ զեկույցի 36 հայ ռազմագերի շարունակում է մնալ ադրբեջանական բանտերում։ Մեծ Բրիտանիայի, Եվրոպայի եւ Հյուսիսային Ամերիկայի հարցերով պետնախարար Լեո Դոքերթին հայտարարել է, թե Մեծ Բրիտանիան կանի ամեն ինչ աջակցելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջև երկկողմ փոխանակումների եւ խաղաղության ուղղված քայլերին։ Ըստ նրա, կողմերի համար եզակի հնարավորություն է ստեղծվել, պետք է օգտվել դրանից։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը հույս է հայտնել, որ Ադրբեջանն ու Հայաստանը մոտ ժամանակում կստորագրեն խաղաղության համաձայնագիրը։ Քննարկել են անվտանգության հարցերն աշխարհում եւ տարածաշրջանում։ Անկարայում կայացել է Թուրքիայի եւ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարների հանդիպումը, Յաշար Գյուլերն ու Գրենտ Շապսը քննարկել են թուրք-բրիտանական ռազմական գործակցության հարցերը, նաեւ Թուրքիայի կողմից Eurofighter Typhoon կործանիչների գնման հարցը որպես միջանկյալ լուծում, եթե Վաշինգտոնը հրաժարվի ամերիկյան F-16 կործանիչներ տրամադրել։ Թուրքական մամուլում շրջանառվող տեղեկությունների համաձայն Գերմանիան խոչընդոտելու է Թուրքիայի կողմից այդ կործանիչների գնմանը։ Եվրամիության արտաքին քաղաքականության ծառայության խոսնակ Պետեր Ստանոն ասել է, որ հնարավոր է Մոլդովայի եւ Վրաստանի մասնակի ընդունումը Եվրամիություն առանց Մերձդնեստրի, Աբխազիայի եւ Հարավային Օսիայի։ Ստանոն ընդգծել է, որ այդ երկրների եվրոպական ապագան չպետք է կախված լինի հակամարտություններից։ Սիրիայի արևելքում գտնվող Կոնիկո գազային հանքավայրում գտնվող ամերիկյան բազան հրթիռակոծության է ենթարկվել։ Ավելի ուշ հարցակման պատասխանատվությունը ստանձնել է Իրաքի Իսլամական դիմադրություն խմբավորումը։ Արաբոթյան ժամը 7-ից ուժի մեջ է մտել Գազայի հատվածում մարդասիրական հրադադարը, որի շուրջ բանակցել են Իսրայելը եւ Համասը։ Քաթարի միջնորդությամբ ձեռք բերված հրադադարի համար կողմերը գերիների փոխանակություն են իրականացրել։
Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, թե մտադիր են մարդասիրական հրադադարից հետո վերսկսել ռազմական գործողությունը Գազայի հատվածում եւ հասնել առաջադրված բոլոր խնդիրների լուծման, այդ թվում Համասի ռազմական եւ վարչական ներուժի ոչնչացմանը։ Նա վստահեցրել է, որ իշխանությունները մտադիր են վերականգնել անվտանգությունը երկրի ինչպես հարավային, այնպես էլ հյուսիսային սահմաններին։ Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան մեկօրյա այց է կատարել Չինաստան, Պեկինում նա բանակցել է Չինաստանի արտգործնախարար Վան Յիի հետ։ Ասուլիսում Կոլոնան ասել է. «Մենք ակնկալում ենք Չինաստանի իշխանությունների զգոնությունը, որպեսզի չինական ոչ մի կառույց ուղակի կամ անուղակի չաջակցի Ռուսաստանի անօրինական պատերազմին»։ Եվրախորհրդանը համաձայնել է ներկայացուցչություն բացել Ուկրաինայում գերագույն ռադային աջակցությունն ուժեղացնելու եւ Եվրախորհրդարանի հանձնաժողովների հետ կապեր հաստատելու համար։ Վլադիմիր Զելենսկին նման խնդրանքով դիմել էր Ռոբերտա Մեցոլային, երբ վերջինը մարտին այցելել էր Լվով։ Ուկրաինայի անդամակցությունը Եվրամիությանն արդեն իրականություն է, մինչդեռ նրա մուտքը Հյուսիսատլանտյան դաշինք դեռ ոչ։ Ուկրաինայի եվրոպական եւ եվրատլանտյան ինտեգրման հարցերով փողվարչապետը համոզմունք է հայտնել, որ Ուկրաինային բավական է 2 տարի Եվրամիություն մտնելու նախապատրաստվելու համար։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը մեծ քսանյակի առցանց գագաթնաժողովի ժամանակ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին կոչ է արել դադարեցնել Ուկրաինայի դեմ սանձազերծած պատերազմը։ Շոլցի խոսքով Գերմանիան միակ երկիրը չէ, որը մատնանշել է ուկրաինական տարածքներից ռուս զինվորականների դուրսբերման անհրաժեշտությունը։ Կոռուպցիայի համար 12 տարվա ազատազրկման դատապարտված Վլադիվոստոկի նախկին քաղաքապետը մեկնել է ռազմաճակատ Ուկրաինայի դեմ պատերազմելու։ Օլեգ Գումենյուկը քաղաքապետը եղել 2019-21 թվականներին, իսկ այս տարվա հունվարին դատապարտվել էր 16.5 տարվա ազատազրկման կաշառք վերցնելու համար։ Եվ թողարկման վերջում մարզական լուր հայ բրոնզկամարտիկները հաղթանակով են սկսել պատանիների աշխարհի առաջնությունը։ 4 մարզիկներ հաղթել են առաջին փուլում։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հաջողություն։